Տարիներ առաջ նույն այս դահլիճում դասախոսություն էր Արտակ Շաբոյանը լսում հիմա Անդյոնի մոտ։ Ինքն է ու հրազատ գուհի ուսանողների թվերով օրինակներով է ներկայացնում իր ղեկավարած կառույցի վերջին 5 տարիների արածը։ Ինչ է մրցակցությունը, որոնք են ոլորտի խնդիրներն ու ինչ գործառույթներ է իրականացնում հակամրցակցային մարմինը։ Առաջի անգամ ենք նման ձևաչափով հանդիպում կազմակերպում։ Այս հանդիպումը իսկապես շատ են կարևորում։ Լսարանը պատահական չեն ընտրել ուսանողներն, ասում է Շաբոյանը, վաղվա որոշում կայացնողներն ու ոլորտի պատասխանատուններն են։ Հակամենաշնորհային մարմին իր գործն է անում, միևնույն ժամանակ դեմ չէ նաև նոր առաջարկներ ու տեսակետներ լսելուն, բարձրացված խնդիրներին էլ ականջալուր կլինեն։ Հանձնաժողովի ռեսուրսները սահմանափակ են, և հանձնաժողովը չի կարող իր նախաձեռնությամբ բացահայտել, վերհանել մրցակցության բոլոր խնդիրները։ Այդ առումով ակնկալում ենք նաև ձեր աջակցությունը։ Շաբոյան աշխատանքային փորձն ու գիտելիքները կներկայացնի այլ բուհերի ուսանողներին ևս։ Վանուհի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր։